Որոշեցի խոսնակը դառնալ, որովհետև վաղուց գրանցում էի իմ ֆակապները medium.com-ով եւ հաճելի էր կիսվել։ Ես մինչեւ այդ էլ լսել էի նախաձեռնության մասին, հաճելի էր, որ կարելի է ուղղակի ձախողումներով կիսվել, ոչ թե հաջողություններով, շատ հաճելի էր։ Անձնական շանս ունեմ, ինչ որ մի բան ստացա, օրինակ խոսելուց կարող է ավելի լավ գիտակցեցիք մի բան կամ նոր միտք է կա ձեր մոտ կամ ինչ որ ծանոթություններ։ Նու իրականում շահերից առաջինն է դա ուղղակի live լսել մյուս մարդկանց, որոնք ինձ ծում է շատ էլի հաճելի եւ հետաքրքիր, իմ համար շատ ուսուցողական բան է։ Եվ երկրորդը, այո, ցանկացած դեպքում, երբ որ դու ունես մտքեր, բայց փորձում ես իրենց ձևակերպել ուրիշների համար, դու ավելի լավ ես սովորում, ոնց որ հա, ես իմ համար շատ օգտակար բան է միանշանակ։ Իվենթը, կարծում եք, ինչ որ լուրջ փոփոխություն, ազդեցություն կունենա, թե իրանք են փակապանում։ Չէ, ես չեմ կարծում, որ փակապեն անում։ Ազդեցություն ու փոփոխության մասին, գիտեք, մի քիչ դժվար է ասել, որովհետև դա ես ինձ իրավունք չեմ վերապահի այդպես բաներից խոսել, բայց այն որ նա միավորում է մարդկանց, ովքեր ում հետաքրքիր է, ով կիսվում են իրենց փորձը, դա իմպեկտ է։ Թե արդեն long run ինչ որ մեծ բան կլինի, ես երևի այն մարդը չեմ, որ դա պետք է ասի, էլի ես այդ դեզերական ուղեղի տերը չեմ հաստատ, ինչ որ չէ։ Մերսի շատ։ Ձեզ էլ շատ շնորհակալություն։